Մեջները։ Այլ, սենց, ես սենց։ Սենց։ Ես Արմեն Ենգոյանն եմ, այսօրվա դրությամբ լուսանկարիչ, Խաչատուր Ենգոյանն է, պապիկս, ընդհանրապես ծնվել էր 1892 թվականին։ Տեսքով պապիկս բոյով էր, համարվում էր բոյով, մի մարդ էր, ձիգ, տատիկս կողմը պատմում էր, որ ինքը ինտելիգենցիայից է, այդ եղած սպաներից, արիստոկրատներից նույնիսկ իրանք տենց էին ասում, ու նկարներ էլ կա, երբ որ միասին են նկարվել, պապիկ անպայման կենտրոնում իրանք կողքը կանգնած էին, որովհետև ինչ-որ նենց պատմավոր մարդ է, էլի։ Ամուսնացել էր Ամալիա Բաղդասարյանի հետ, տատիկիս հետ, ու 26 թվականին եկել են տեղափոխվել են Երևան, որտեղ ըստ աշխատանքի բանի, պապին տեղափոխել էին, որ գարստեղ 26 թվին տեղափոխել են Երևան, պապաս 2 տարեկան էր եկել, հետո նոր ծնվել եմ նրանց 3 եղբայրներն են։ 4 զավակ ինքը ունեցավ 4-ն էլ տղա, այդ 4 եղբայրը ունեցան 4 երեխա, որից 3-ը մեկը ես եմ, ես միանակն եմ, պապայից կողմից մի օր ողբերս կիմա, եւ տղա եւ աղջիկ ունեցավ, եւ փոքր եղբայրս մի տղա ունեցավ։ Մի տղա ես ունեմ, գորը, մի տղա եղբայրս ունի։ Վաղը հույս ունեմ, որ մի քիչ կշարունակենք, էլի, մնացածը։ Թե չէ պապիկինցս 12 երեխա էին։ Իրանք էլ 4 եղբայր են, մնացած աղջիկներ էին։ Պապիկի հետ ես շատ եմ հնչվել, շատ եմ սիրել, երևի առաջի թոռն էլ եղել եմ, դրա համար մենք իր հետ շատ ենք կապված եղել։ Իրան կանչել էին, զորակոչել էին ռուսական բանակ եւ ոնց որ ընդունված է հայերին հեռացնում են Հայաստանի տարածքից, տարել են Գերմանիայի սահմանը, չնայած նրա, որ Թուրքիայի հետ էլ սահման ունեինք, պապիկին դե հարցնում էի, պապիկ ոնց ա եղել, ինչ ա եղել, տղա երեխան դե հարց կտա չէ կռվել է, առաջի համաշխարհային պատմությունը, ոնց էր եղել, բա ոնց գերին գարքի, բա սպանել ես գերմանացի, չէ սպանել գերմանացի եւ այլն, մի մարտի ժամանակ էլ գերմանացիները ինքը շատ լավ ներկայացրեց ոնց իջր կովերի նախիրերը դրա հետևը պահկված եկան նկրակել էին ձեռը վիրավորվել էր, էլի։ Ու տենց վիրավոր վիճակում գեր էր ընկել։ Գեր էր ընկել դե այն վաղտ այդ երկրորդ համաշխարհայինի նման չէր գերիները, այն վաղտ մարդիկ հարգանքով էին մոտենում թշնամուն երկու կողմից էլ։ Գեր էր ընկել, ասես բժիշկը ուզում էր կտրել տևս, ես չթողեցի, լավ արեցի, տենց անցել էր։ Գերին մնացել էր որոշ ժամանակ իրանց այդ ճամբարում գերիների, հետո այնտեղ տանում էին աշխատանքի տարբեր ընտանիքներ։ Ու պապիկիս տարան մի հատ գերմանական ընտանիք, որտեղ աշխատել էր ու սիրարվել էր մի հատ այդ տան տիրոջ աղջկա վրա։ Ինչու համար եմ ես դա ասում, որովհետև տանը կար լուսանկարներ։ Ինչ որ գերմանուհի Ագնեսա, Ավգուստա ներողություն, Ավգուստա, որի նկարը կար, պապի էսով էր, պապին ես կիսատ պրատ էր ասում, իր հայրը իմացել էր երևում, հետ էր ուղարկել, հետո որոշ ժամանակից հետո, կարճ ժամանակից հետո, ասում ինձ նույն տունը բերեցին, ինձ թվում որ այդ աղջիկը տանը խեղդեց, բերեցին, այս գերմանուհու լուսանկարներ տարբեր էին ու շատ են, ու բոլորի հետևը հասցնել հետներ գրած։ Այդ հասցեով իմ փոքր զավակը, ինքը Գերմանիայում էր սովորում երաժշտության, ես մի քիչ փոփոխված արդեն 5 գերմաներենով է գրված, մեկ այդ գերմաներենով թարգմանել են, ինքը գնաց այդ մարդկանց տուն եւ գտավ այդ մարդկանց բարեկամներին, Խաչատուրի Խաչիկը ասում է, զարմացան ասում, ո՞նց ես գտել։ Հազվագյուտ հասցեներից է, որը պահպանվել է, նույն ձևի հասցեն, ու մենք ենք, հետո ինչի է դա, պետք ասես դե մեր պատմությունն է, ես ֆոտոն կա, լուսանկարը կա, հետաքրքրել եմ, հետաքրքրվել եմ, այսինքն մարդիկ մտածում են, էլի, ինչի համար է եկեք կրկրեք, աղա մի բան ուզում է, այդ նկարներից շատ կար, տատիկը իհարկե խանդում էր, այդ մերոնք էին ասում, որ նկարները ավելի շատ էր, պապանել ու բանել, կամած անհայտանում էին։
Բնական նորմալ կնոջ ռեակցիա երևի, այս մեկը մնացել էր, էլի, այս մի լուսանկարը դες պահել ենք, ու լավ մնացել, որովհետև ինչ որ տվյալ էլ եղավ, էլի, այդ կնոջ մասին։ Գալիս է Հայաստան նրանից հետո, երբ որ արդեն հեղափոխությունը եղածալնում, որոշ ժամանակից հետո գերմանացիների հետ որ ավարտում են, գերիներին հետ են վերադարձնում, բոլորը այդ ժամանակ եկել էր վերադարձել Հայաստան, Հայաստանից բան չէր մնացել։ Առանց էլ մերոնք բայազետցի էին, բերել էին նոր բայազետում էին ապրում, տեղից էր գնացել, առանց էլ կորցրած հայրենիք որոշ ժամանակ անց, ու հիմա այդ հայրենիքից էլ ոչ մի բան համարյա չէր մնացել, շատ քիչ։ Որոշեցի, որ մի հատ ծառը կազմեմ մոտավորապես, ստեղ ընդե հարցնելով սխեմա կազմեցի, որտեղ ով ինչ հիշում էր, դες գրել է, էլի։ Ստեղ գրած է, որ պապիկիս հայրը հայրապետն է, Հորոմսիմ բաններ, իր կիններ, որը ծնվել էր 1854 թվականին, տենց ինչ-որ տվյալներ մոտավորապես, եւ տիրուհին էր այդ 12 երեխայից մեծը, որը միջև վերջ, միջև իր մահանալը բոլորի տան հարցերում ղեկավարում էր, մտնում էր հարցեր էր լուծում, իմ պապայիս անունը Եգորա, դա պապիկիս եղբոր անունն էր, որը որ հենց տիրուհին էր որոշել, որ այս երեխա անունը պետք է լինի իր բանը հորանից։ Բաբեգից հետո ես սկսեցի հետաքրվել ընդհանրապես եւ այդտեղ մի պահ sense նրբություն եղավ, որ անհանգստանում էին, որ պարտ արխիվը, որտեղ ասենք այդ չարաչար կոմունիստների, ասենք տվյալներն են բոլոր, կարող է վառեին։ Որոշվեց, որ այդ պարտ արխիվը շուտ պլոմբենք, բանանենք, որ ձեր չտան չվնասվի։ Ես ինչ-որ մի հոգել էր իմ հետ, բայց ինձ էր տրված առաջադրանքը մտնել այդ պարտ արխիվը վերիչանք, այնտեղ արդեն մարդ չտեսա, միայն տնօրեններ, Համատունինը մաղթի երիտասարդ էր, ես էլ եմ հավականի երիտասարդ, կասի, որ մենք մեր ենգա պլոմբենք։ Ես լարված եմ նրանով, չեմ ճանաչում այդ մարդուն, որ այս մարդիկ կարող է վերացնեն, դե պարտ արխիվ, ում պետք է դնեին նվիրյալ կոմունիստի, ոնց կարող է իրանց գաղտնիքները, պարտերը, ինչ-որ մեկը պետք է ինչ-որ նվիրյալ կոմունիստ է ուրեմն ղեկավարը, որը կարող ամեն ինչ անի, երևի ենթադրյալ։ Ու իր այդ խոսացինք, բանարեցինք, ես սկսեցի պլոմբեր, որ պետք է փագենք, ասի մի հատ է ստուգենք, պլիտա չի մացած եւ այլն։ Որ նստեցինք արդեն, փագեցինք, փագում էինք, խոսացինք, ավանդուն ասեցի, ես իմ պապին էլ ոնց որ տեսեց բաշուր բանը։ Հա, ասեց ով է ազգանունը բանը, մոտարապես տվյալները դա եկել է մասնագետ էր։ Գնաց 15 րոպեից հետ եկավ, թղթերով արդեն ինչ նայում է։ Չէ, ասեց ոնց որ պապիդ մեծ կարքին մարդ է եղել։ Այդ եղած ինձ դրտեց պատմությունս գտնել լրիվ։ Որովհետև մենք ունենք պատմություն լուսանկարներով, որ իմ պապիկի եղբայրը Բաքվում իրան սպանել էին, ու պատմությունը հետևյալներ մեր լեգենդան, որ մերոնք ասում էին, որ այնտեղ ինքը խանութ ունեն, առաջինը մերոնք առևտրականներ էին, մի եղբայրը Խարսում խանութ ուներ, գործ ուներ, մյուս եղբայրը հետա մի բանը Միսակը Բաքվում էր, սակայն ինձ հետաքրքիր էր այդ ամեն ինչը տեսնել իրականության այդ պատմությունը գոյություն ունի, թե չէ, ոնց է, մեր մոտ պատմում են հետևյալ ձևի, որ Սալբին Ենգոյի ձեռը բռնած, Բայազետից գաղթել էր, ստեղ, հետո Իրանից ծնվել են Ես ասեմ, ես նախնական էլի կազմել է, ինչ որ լսել է, ուրեմն Ենգոյի ձեռը բնած եկել էր, ուրեմն ունեցել էր Հագո ու հայրապետ։ Հագո պարզվել էր, ասում են ժողովուրդը Հակոբ էլի, Հակոբին Հագո են ասում։ Հագոն ունեցավ Տիգրանը, Սիսակին, Վիկտորիա այսենց, հայրապետում ունեցավ, ումից ինչ եղավ, ու այս տվյալներով, մոտարապես այս տարեթվերով որոշեցի հետ գնալ այդ սաղ պարզաբանել։ Նորից արդեն այս անգամ կազմված ես գնացի արդեն պետ արխիվ։ Կրկրեցի արխիվները կային կամերալ նկարագրություն ունեցող տես բաներ, որոնք ռուսների կողմից էին գրվում ու շատ գեղեցիկ ձեռագրով։ Այդտեղ ման եկա
ու գտա Հենգուարը կամանց թելը քաշելով եւ այլն ստեղ հեսա որոնք այդ բաները այնվաղ արդեն քսերոքսը կար հեսա մեջից մի քիչ ավելի փոքր իրանց էս մեծ գրքեր էին այսքան կամերա կար հիմա էլ կան այդ գրքերը սկսած էր 1850 թվականից նոր Բայազետի կամերալ նկարագրություն հեսա միգմս պահպանվել է շատ գեղեցիկ ձեռագրով բայց ռուսերեն լեզվով Սենց գրած է ու շատ հետաքրքիր է որ չէին նշում, ասենք Սինավի Հակոբ բան եւ այլն կանաց մասին вообще բան չկա։ Женский, հա, կանացի թիվա գրած։ Ընդամենը թիվա գրած 6 հոգի, իսկ անուն չէր գրած։ Այսինքն քաշելու բան եկա եւ ինչ իմացա որ ոչ Սալբի կարծում էին Ենգոյի մայրն է, այլ իրականում Սալբին Ենգոյի կինն էր։ Այդ ձեռը բռնած շատ հավանական է, ջայլ աղջիկ ա եղել, ձեռը բռնած բերել է, բարգվելուց շատ հնարավոր է, որովհետեւ Ենգոյը պարզվեց ահագին 50 տարեկան էր, երբ որ 50 տարեկանի մոտ էր, որ երբ որ եկան հին Բայազետից որ եկան Ու տենց կամանց հասանք պապիկիս մի եղբայրը Միսակը Բաքվում մահացավ սպանեցին որ ինչ որ հայ աղջկա թուրքերը էսի ինչերն արել վիրավորել էին Միսակը սպանում է եւ նրանք գալիս են Միսակին նույնպես սպանում են ու դավաճանը երկու հոգի էին պապաս նույնիսկ նշել էր ես լուսանկարի վրա այդ երկու հոգու վրա ասենց խաչեր քաշեր մի քիչ փչացրել էր այդ նկարը ասես մնացել է որի պրիրանք են բայց չգիտեմ ինչքանով է դա կոնկրետ այդ մարդկանց մեղքը կամ ոչ մեղքը Արմենյան մի հատ հարց պապիկը ինչով է զբաղվել եկավ տուն ամուսնացավ ինչ է եղել հիմնական իր գործունեությունը իր գործունեությունը հետեւյալն է եղել ինքը սկզբից իրան երբ որ եկել էր Իրան որոշ պաշտոններ էին դրել, ինքը ինպետի եղավ Սևանի ամբողջ շրջանի Շամիրամ, Արցնի Շամիրամ ջրատարը բանակար, որ վերականգնել էին, դա շատ հին է ինքը ջրատարը, վերականգնում այդ աշխատանքներն էր, Պապեդա կամուրջը որ կա, հաղթանակ կամուրջը որ արել են, իրա կառուցման մեջ էր ինքը բանը զբաղված։ Ես հիշում եմ, որ տոներին ժամանակ շնորհավորական կենտկոմին շնորհավորականներ էին գալիս, որպես հին որոշեվիկ բան, ու ես տեսնում եմ, որ ինքը ճղում էր դա, չեմ սիրում։ Այդ ղեկավարությունը, այդ վիճակը, ինքը պատկերացնում էր երևի ոնց որ դե կարող եմ միայն ենթադրել, ոնց որ շատ երիտասարդներ եւ արենասեր երիտասարդներ, մարդը պատկերացնում էր ուրիշ ծևի, ինքը եկել է ինչ որ Հայաստանի համար պայքարել է, մի բան արել է, ինչ որ լումա աշխատել է տնի, ու ինչից ինչ դարավ, հայտնի չի։ Պապիկը հետ ինչքան ցուցահանդես, ինչքան, ասենք, պատմական թանգարան, բանկա, ինձ բոլորը ինքն է տարել ցույց տվել, ինքն է մանացել։ Սկսած այն վաղ արդեն կար այդ բանը, մանկական երկաթուղուց։ Այն ժամանակ երեխեք էին քշում, իհարկե մեծը կանգնած էր, տեխնիկումի սովորած երեխեք էին վարում այդ գնացքը, բան ընդեղել, համել ուսումնական process էր դա, մենք նստում ենք, ես ինչ մեծանամ, կարող ես լուրջ գործ անեմ։ Պապիկի հետ եւ որ գնում էր ինչ-որ բան անելու, ես հետը գնում էի։ Ոչի նման, այդ որ ասացի, ուրեմն պապիկը ինձ մի անգամ ասել էր թուրքերին, երբ թուրքին չհավատաս։ Թուրքի մայլակար Այդ հիմա կինորասիայի դիմաց այգի է մեծ բանը տեղ էր։ Պապիկը գնացինք, պապիկի հետ ասեց գնանք, այնտեղ խաղող կա, մեկը ինձ ասել է որ խաղողի շիվեր կա, տնկե իրանց։ Դե գիտեք, բան էր, տունը Բաղրամյանի վրա է, որը ստացել էին։ Այդտեղ փոքրիկ դիմացը հողը տարածքի նման բան կա, հողը տարածքի ինչքան չէ, էլի 5 մետր բան։ Այդտեղ երկու հատ խաղողի բան է, մինչև հիմա այդ խաղողները կան։ Մենք գնացինք, ես հիշում եմ, ինչ որ տուն ասանք, ասեց հիմա իմ կողքս է, ձեռս մի բաց թող, հերո չգնաս, ասեց, այդ օրն էր, որ ասեց թուրքերին ընդհանրապես չհավատաս։ Ասեց ինձ այնց հերո չգնաս, միասին գնում ենք այդ թուրքի մայլեն ենք մտնում։ Քարորյանի որ եղավ բնականաբար բան ունենք, բայց պետք էր բոլորի մոբիլիզացիան, մերոնք էլ խառնվեցին, մեր գելեն ջոգատներ, ինչ կարող եք անել հարցեր եղել, ասել էր մենք կարող ենք տեխնիկական հարցեր լուծենք, լույսի հարցը լուծենք, ինժեներ ենք, էսա այն այդ կարող ենք անել, ու համաձայնվեցին, որ մի 4 հոգի պետքա գնան, միջև մենք գնացինք
երկրապահ է մեր դե ճանաչում ենք, դա ասում են ինձ ջահելություն ունենք, մեզանից լավն են։ Այնտեղ երբ որ գնացինք այդ քարորիայի վաղտ, դե ներկային մեկը մեր ճեմարանից դուրս եկավ տղաներ այնտեղ, տարբեր գյուղերից, քաղաքից, այդ տղաների վրա ես ապշեցի։ Այդտեղ եթե ես տրամաբանորեն չի հավատում, որ գենը պետք է խոսա բանի, պարզվում է գենը շատ մեծ նշանակություն ունի։ Այդ ուրիշ քարոզի տակ ուսում չստացած երեխաները ամեն պոստում կար մի հատ մաշված կամ երկու մաշված գեղարվեստական գիրք, իրանց հետաքրիր էր։ Եվ որ մենք իրանց հետ խոսում ենք, իրանք ու շատ լսում էին, հարցեր էին տալի ու կլանում էին սպունգի նման։ Հետաքրություն էր։ Իրանք չէին թողում, իրանք ոնց ասեմ, պետական մտածողություն ունեցող ներսը մարդիկ են, որոնց ուղեղները աշխատում է, ես ետ եմ տեսել ու զարմացել եմ։ Իրոք շատ լավն էին իրանք։ Չքնաղ շատ։ Ու ես չի կարա այդ երեխեքին չնկարել, եւ որ գործ էին կարում արագ բաներ են, ամեն պոստից 1-2 հոգու կամ մի սիտուացիա կամ բան, դες որ սիրը արվել է այդ երեխեքի վրա, ու ես հասկացա, որ այս պորտրետները մենակ անում, որտեղ շատ էին դուրս եկել, շատ լավն էին մեր երեխեքը։ Ցնդվելու բոլորը ցուցահանդես արեցինք Տեքյան կենտրոնում առաջինը, հետո այդ ցուցահանդեսը գնաց Շուշիում արեցինք։ Հանգիստ վիճակում երեխեք եկան գնացել, ինչ որ բան են անում, մեկը կոշիկն է, սապոգն է, ինչ որ պոստից եկել են, զենքն են փոխում, բան են անում, հանում են, դնում են, եւ այլն, այնպես հանգիստ բնականա պետք է վիճակ լինի, նորմալ։ Ու իրանց դեմքերն են ժպտացող, մանարով եւ այլն։ Հետո անընդհատ եկան ցուցահանդեսը հավաքելուց տնօրեն Լուսինեն էր։ Անը ասեց, այսքան շատ եկած մարդ չկար։ Աշի գիտակից մարդը պատերազմը չպետք է սիրի, կամ աննորմալ մի հատ երևույթ է, ոնց որ Տոլստոյի մոտ էր, բնությանը սխալ ինչ-որ ես չեմ հասկանում հազարամյակներով անընդհատ մարդիկ ինչ են իրար մորթում, որ իրար չմորթեն շատանալ իրի կպակասեն, քիչ երեխա կունենան, ոնց որ եղավ, որ քիչ են կրում, քիչ երեխա ունենան, շատ են կրում, շատ երեխա ունենան, բայց չգնալ, ասենք, չմասնակցել նշանակում է կգա թշնամին միացրի գա, դու ստիպած կյանես, որ քո հողը, ջուրը, քո պատմությունը, ինչ որ երեխային տանում ցույց ես տալիս, ասում ես նայի բալես, դու որ մեծանաս սենց է եղել, այս պատմությունն է եղել, մենք ունենք այս եկեղեցին անկախ նրանից ինքը հավատա, չհավատա, ինչին ինքը պետք է իմանա ինքը ինչ է ունեցել, ինչ ձև են եղել իրանց նախնիները, ու ես համարում եմ եւ մեր նախնիների սխալները, եւ մեր նախնիների հերոսությունները եւ ամեն ինչը պետք է լինի, որպեսզի դաս լինի ապագա կյանքում։ Հիմա եթե դու քո հայրենիքը չպաշտպանես, մեկը եկավ սա ջնջելու է գնա, դու վերանաս, եթե նույնիսկ չսպանեն, վերացվելու է գնա ինչի համար։ Վերջիչոն պատմություն է, չէ՞, մարդկության մի մասն է, չէ՞ կազմում։ Ես մասն եմ։ Մնաց իրանից հետո։ Իրանից ոնց ասեմ, ինչ մնաց։ Պատմությունը իր էությունը, ինքը ինչ ձևի եղել, իր մոտեցումը մարդկանց ընտանիքին։ Ես հիմա ավել պակաս չեմ նկարագրում, բոլորը ասում են ինչ բան է օջախը, ինչ բան է ընտանիքը, պապիկիս մոտ ընտանիք էր, օջախ էր եւ ինքը կենտրոնում էր, ինքն էր այդ օջախի կառույցը, ինքն էր հիմքը այդ օջախի։ Ես չեմ կարող իմաստել չունի, մանրամասն հիմա ասեմ, այդպես ինքը հատուկ չէր սովոր ասում, ես անում եմ որտեվ սենց է, ինքը գործում էր, ինքը ապրում էր։